Mart'tayım. Kovuşları, gülavurumları, yumulatata, yegur takana. İş kanal menk ne benk emosyonları, iş kanal menk ünlenk Mart, ünlenk zanoğu yevayl, menk zimbulakanak, menk ünlenk hantir. Dura ol petka katavi, amen genov. Amen genov petka et hantineri katavi. Gel, gel, sınav, sınav. Բեկարաջ։ Ինչ որ հաջողություններ են ունենում տարբեր բնակավարներ, թե զորամասի ներսում, թե խնդիրներ կատարելու ժամանակ, ինչքան որ տանջվել ես, ինչքան որ ներես դրեդ ուժը, դա ամեն ինչը միանգամից վերականգնում է։ Deme, deme, motika. Gerek! Ընտանիքից սկսված մենք բոլորս ընտանիքում ենք մեր հայրենիք, որի համար մենք ինչքան ուժ, ինչքան եռան պետքա ներկդնենք, որ բանակը իր առջև դրած բոլոր խնդիրները կատարի։